Սիրելի փոքրիկներ, տատիկներ ու պապիկներ,
Այսօր Երևանի կենդանաբանական այգին մեծ հանդիսավորությամբ նշելու է տարեշրջանի բացումը։ Հագեցած տոնական միջոցառումներով, թատերական, աճպարարական համարներով, ձեզ համար գեղեցիկ համերգային ծրագրով, երգ ու պարով, հեքիաթների ու մուլտֆիլմերի սիրված հսկա հերոսների հրավառությամբ կներկայանան Վերադարձ արմատների ինքնամշակութային կենտրոնի տիկնիկների մոլորակ թատերախմբի բազմաշնորհսաները։ Վայելելու եք գեղեցիկ երգ ու պար, դիտելու եք հսկա տիկնիկների շքերթ, կդիտեք նաև քաջն ազարը, շունն ու կատուն ներկայացումները։ Հագեցած այսօրը կանցկացվի ինտերակտիվ հարց ու պատասխանով, հանելուկներով։ Այնպես որ բոլորին ցանկանում եմ բարձր տրամադրություն, ժպիտներ, իսկ ուրախ ժամանցը մենք հաստատ ապահովելու ենք։ Եվ քանի որ մեզ մոտ տարվա որ եղանակն է, երեխաներ, գիտենք, չէ՞ բոլորս, որ եղանակն է։ Այո, այո, չեք սխալում, գարուն է։ Իսկ ձեզանից ովքեր են բացի ձմեր պապիկից տեսել գարու պապի։ Ոչ մեկ, համոզված եմ, ոչ մեկ։ Դրա համար մենք վստահ լինելով, որ դուք չեք տեսել գարու պապիկին, այսօր այստեղ ենք հրավիրել նրան մոտիկից տեսնելու, ճանաչելու համար այն շքեղ պապիկին, ով մեզ համար գարուններ է բերում, ծաղիկ ու ծաղկին ծաղկում պարգևում։ Սակայն այսօր նա միայնակ չէ այստեղ։ Եթե դուք ճիշտ գուշակեք, հաջորդ հանելուկը այս պահին հնչեցրած։ Մի անգամից կիմանանք, թե ովքեր են նրան ուղեկցում։ Դե ուշադրություն, հանելուկը երկու սիրուն աչիկ ունի, մկրատաձև կոչիկ ունի, կուրծքն սպիտակ կաթի նման, թևերը սև սաթի նման։ Ծիծեռնակ, այո, այո, սիրելիներս, դուք իրավացիք, դրանք գարնան ավետաբեր ծիծեռնակներն են։ Իսկ դուք գիտեք, որ նրանք իրենց կյանքի մեծ մասն անցկացնում են երկնքում։ Նրանք չեն սիրում քայլել գետնին, թռչունները ուտում, խմում և նույնիսկ քնում են թռչելիս։ Իսկ ահա այսօր մեր խնդրանքը չմերժելով, նրանք գարուն պապիկին են ուղեկցել կենդանաբանական այգին։ Սիրելի փոքրիկներ, եկեք գարուն պապիկին դիմավորենք շատ յուրահատուկ կերպով, որ նա ամեն տարի մեզի շուքով և գեղեցկությամբ հյուր գա։ Ես այսպիսի բան եմ առաջարկում, ես հնչեցնում եմ մի գեղեցիկ բանաստեղծություն, նրան նվիրված, իսկ ձեզ առաջարկում եմ ձեր ձեռքի ժապավենները թափահարելով, ժպիտով և ջերմությամբ ողջունենք նրան, համաձայն ենք, գնացինք։ Գարուն է եկել, մարդիկ դուրս նայեք, ուզեք սրտերը բարությամբ լցնեք, լցվեք հավատով, սիրով ու հույսով, ձեր հոգիները բարությամբ ունդով, դատարկ են կարծես բոլորի հոգին, բայց գարուն եկավ նորից մեր գլխին, գարուն է, գարուն, կանաչ ու ծաղկում, ապրում ենք, շնչում, սուրբայոց հողում, մեր կրանք ուսեր են բոլորին մաղթում, հայոց աշխարին, գարուններ բազում։
Ռուբեն Մայնեխարաձյան եւ արվեստական ղեկավար Լուսինե Օհանյան պարուսույս Թամարա Գրիգորյան։ Ավելի բարձր ծափարեն մեր ծովիկներին եւ շարունակեն գարուն է եկել իր հետ սեր բերել, ծաղիկ ու ծաղկունք մեզ նվեր արել, մեր ջին սրտերում հույս հավատ ծնել, երկ տաղով լցրել, ժպիտ պարգևել։ Այո, այո, սիրելիներս, միայն ժպիտներով թող լցվեն ձեր բոլոր գարունները, կյանքի հրաշք փոքրիկներ, անկախ նրանից երկնքում կլինի թե արև, թե անձրև, միայն թե լինի խաղաղ երկինք և ջինջ օրեն։ Այսօրվա մեր եղանակի մասին թե արև, թե անձրև լիդուշիկի գեղեցիկ երգը կատարելու է Աննա Ավետիսյանը, բուրը ծափերով դիմավորենք։
Հարգելի հեռուստադի տողներ, տեղեկացնեմ, որ մենք ուղի հեռարձակմամբ աշխատում ենք Երևանի կենտրոնաբանական այգուց, այսօր տեղի ունենում այգու բացումը հանդիսավոր կերպով նշվում է. Հիմա զրուցելու ենք հայկու ժամանակավոր պաշտոնակատարի հետ, հասկանալու թե Պարոն Ասլանյան, վերջերս Տիգրան Ավինյանը Երևանի փոխքաղաքապետ հայտնեց, որ ծրագիր կա Երևանի կենտրոնաբանական այգին տեղափոխելու։ Կասեք, ինչի մասին է խոսքը, դուք տեղյակ եք։ Այդ ծրագրի մասին ես եմ լսել լրատվամիջոցներից, քննարկում չի եղել, ենթադրում եմ, որ այդ ծրագիր ընդհանուր քաղաքի էկոլոգիական զարգացման ծրագրի կոնտեքստում է հայտարարվել, որ կա նաև այդպիսի ծրագիր։ Չեմ կարող ասել, թե ինչքանով ձևավորված ծրագիր է արդյոք, թե մտադրություն է ծրագրի ձևով, որը կարող է ընթացքում բազմապիսի փոփոխությունների ենթարկվել, տեղյակ չեմ, քանի որ չի քննարկվել, չի ներկայացվել, ենթադրում եմ, որ խոսքը վերաբերում է մտադրության, այլ ոչ թե հստակ ծրագրին։ Նորմալ է, որ դա վերաբերում է կենտրոնաբանական այգուն, դուք ժամանակավոր պաշտոնակատար եք, բայց այգու տնօրինության հետ չի քննարկում Երևանի քաղաքապետարանը նման որոշումը։ Դեք, այսպես ոնց որ դուք ենթադրեցիք, որ որոշումը կայացվել է արդեն ու դրա վրա շարունակում եք զարգացնել հաջորդ էտապները, բայց այսպես նոր ասեցի, որ որոշում, չգիտեմ ինչքանով է դա որոշում, որովհետև հստակ ծրագիր, այսպես ոչ այգու տնօրինությանը, ոչ կառավարման խորհրդին, այգին ունի նաև կառավարման խորհուրդ, երևի գիտեք, ես նաև կառավարման խորհրդի անդամ եմ, կառավարման խորհրդի հետ էլ նման հարց չի քննարկվել կամ ծրագիր չի ներկայացվել, ինչից ես ենթադրում, որ այսպիսի հստակ ձևակերպված ծրագիր չկա, որովհետև եթե լիներ, կարծում եմ անպայման տեղյակ կպահեինք, քննարկվեինք, որովհետև նման ծրագրերը ոչ թե մտադրությունները, այլ ծրագրերը, հա, շատ լուրջ ծրագրեր են, այդ թվում նաև ֆինանսական շատ մեծ ներդրումներ պահանջող, չեմ կարծում, որ դա կարող է կատարվել հենց այդպես ուղղակի միանգամից, հա։ Այգու տեղափոխմանը, ես մի երկու անգամ արդեն նման հարցի պատասխանել եմ, ճիշտ ասած ձևակերպեմ այսպես, ամբողջ աշխարհում կա նման իրադրություններ, երբ որ քաղաքների կենտրոններում հայտնվում են այգիները, որոնք որ ունեն հին պատմություն, հա, աստիճանաբար քաղաքն է լայնվում, այգին հայտնվում է քաղաքի տարածքում, եւ առաջանում է հարց, ինչպես ընդլայնել այգին միաժամանակ, որը որ քաղաքի ներսում է, արդյոք արժի այդ այգին վերացնել, քանդել, տեղափոխել, հա։ Աշխարհում կան բազմաթիվ այդպիսի օրինակներ, Պրագայի կենտրոնաբանական այգին, Բեռլինի երկու կենտրոնաբանական այգիները, Մոսկվայի կենտրոնաբանական այգին, բազմաթիվ նման օրինակներ կան, այնտեղ լուծումը գտնվել է հետևյալ ձևով, ուրեմն այգին որպես պատմամշակութային և հասարակական արժեք թողնվում է քաղաքի ներսում, պահպանվում է, քանի որ այգին իրենից ներկայացնում է և պատմական արժեք, և մշակութային արժեք, շատ հաճախ ինչ մերն էլ այդպիսին են, շինությունները իրենցից ներկայացնում են մշակութային արժեք, բացի այդ կա ազգաբնակչության
շրջանում կան այգու հետ կապված բազմաթիվ պես էմոցիոնալ կապեր, այնինքն սերունդներ են մեծանում այգիների հետ, այգիներում այդ իսկ պատճառով լուծումը տրվում է հետևյալ ձևով. Այգին պահպանվում է քաղաքի կենտրոնում, փոխարենը, որպեսզի կենդանիների համար, մասնավորապես խոշոր կենդանիների համար ապահովեն մեծ ազատավանդակները, ինչը քաղաքի կենտրոնում արդեն հնարավոր չի լինում, քաղաքին հարակից բացվում են, այսպես պայմանականորեն ասեմ, սաֆարի պարկերի նման տարածքներ, այսինքն մեծ տարածքներ, որտեղ տեղափոխվում են այն խոշոր կենդանիները մեծ ազատավանդակներով, որոնք կարիք ունեն ընդարձակ տարածքների, օրինակ փղեր, ընկերջուրներ, խոշոր կենդանիներ, մեկ, այսինքն տվյալ դեպքում մի լուծումը մյուսին չի բացառում, կարելի է գտնել կոմպրոմիսային որոշումներ եւ հարցը չդնել այսպես տեղափոխում ենք կամ չենք տեղափոխում, ես վստահ եմ, որ երբ որ հարցը կհասնի այդ հարթություն, որ պետք կլինի կազմել որոշակի ծրագիր, արդեն աշխատանքային ծրագիր, քննարկումների արդյունքում մենք կներկայացնենք նման մոտեցումները, միջազգային փորձ կա բազմաթիվ տարիների արդեն, եւ կգտնվի շատ օպտիմալ լուծում։ Ավինյանն ասաց, որ դա կարևոր է այն պատճառով, որպեսզի կենդանիների համար լավ պայմաններ ստեղծվեն, ինչ եք կարծում կամ դուք ո՞նց եք գտնում հիմա կենդանիների համար այստեղ լավ պայմաններ ապահովված չեն։ Ասեմ այսպես, կենդանաբանական այգու տարածքը այս պահին 35 հեկտարից մի փոքր ավելի է, կենդանիներով զբաղեցված տարածքը 20-25% է մոտավորապես կազմում, ոչ ավելի, այսինքն այս պահին դեռ մենք ունենք այգում զարգացնելու և կենդանիների համար անպատասխան պայմաններ ապահովելու հնարավորություն դեռ ունենք։ Հաջորդ փուլով, երբ որ խոսքը կվերաբերվի իմ ասած այդպիսի խոշոր մեծ կենդանիներին, որոնք կարիք ունեն մեր ընդարձակ ազատ տարածքների, այդ ժամանակ կարծում կարելի է դիտարկել կոմպրոմիսային տարբերակը, այ հատկացնել նոր տարածք քաղաքին հարակից, որտեղ որ կարելի է կազմակերպել այդ կենդանիների համար։ Այս պահիդրությամբ այգին տարածքի զբաղեցվածության խնդիր այս պահիդրությամբ չունի, այս պահին այգին ունի 5 կոմունիկացիաների և շենքերի վերականգնման խնդիրներ, որոնք կարելի է իրականացնել շատ ավելի փոքր գումարներով, քանի որ այգին արդեն կա, պետք է ուղղակի վերացնել այն թերությունները, որը ժամանակի ընթացքում կուտակվել է։ Այս պահիդրությամբ մենք ունենք 145-ից ավելի տեսակներ, 720-ից ավել առանձնյակով, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում։ Ընդհանուր տարվա ընթացքում պլանավորված պայմանավորվածություններ ենք արդեն ձեռք բերել նոր կենդանիներով համալրելու փոխանակումների ձևով, առանց լրացուցի ինչ-որ ֆինանսական ներդրումների անհրաժեշտության, բոլոր կենդանաբանական այգիները, դա միջազգային պրակտիկա է, կենդանաբանական այգիները ընդհանրապես, ասեմ, եթե մարդիկ կարող են հետաքրքիր է, կենդանաբանական այգիները նամանավանդ եվրոպական կենդանաբանական այգիները, որոնց ասոցիացիային մեր այգին անդամագրված է, ճիշտ է, լիարժեքը անդամ չենք, բայց անդամագրված ենք, այ ասոցիացիային ընդհանրապես չի ողջունվում կենդանիների առուվաճարտը, ավելին ասեմ արդյունքում է, սկսում կենդանի գնել և վաճառել պրակտիկան բացառվում է, բայց փոխարենը այդպիսի պրակտիկա կենդանաբանական այգիների միջև փոխանակումն է, կենդանիները փոխանակում են մեկ-մյուսի հետ, ունենք այդպիսի նախնական պայմանավորվածություններ կենդանիների փոխանակումների, և եթե ոչ մի այսպես արտարոտ բան չպատահի, տարվա ընթացքում ունենք սպասելի համալրումներ նոր կենդանիներով այգում, ինչ-որ կսպասենք, կտեսնենք։ Օրինակ սպիտակապոչ գնու, եթե ձեզ այդ անունը ինչ-որ բան կասի, հա, մենք պայմանավորվածություն ունենք բերելու տարածաշրջանում նախկին ԽՍՀՄ ՍՆԳ-ի, հա, տարածաշրջանում ԱՊՀ-ի ներառությամբ։
տարածաշրջանում այս տեսակից ընդամենը 1-2 անհատ կա, մեկը մնացել է Մոսկվայի կենտրոնաբանական այգում, մեկը Թբիլիսիում, մի խոսքով ոչ ոք չունի կենտրոնու խումբ, հա, իսկ իրենք խմբով ապրող են, այնպես որ դա շատ հետաքրքիր է եւ դիտարժան այցելուի համար եւ բնապահպանական կենտրոնապահպանական տեսակետից, քանի որ շատ արժեքավոր կենտրոնապահպանական տեսակետից արժեքավոր տեսակ է։ Աֆրիկյան 1-2 անտիլոպներ պայմանավորվածություն կա, անունները երեք ոչ ձեզ ոչ ժողովրդի մեծ մասին բան չի ասի, Բորենի անման շների դարձյալ միջազգային կարմիր գրքում գրկված տեսակ է, պայմանավորվածություն կա բերելու, այսպես։ Կենդանիների անկումները դա բնականոն պրոցես է, գործընթացը ցանկացած կենդանաբանական այգու համար, միջինում այսպես միջազգային ոչ շրջանառվող աշխատանքային ինֆորմացիա եմ ասում, կենդանաբանական այգիների համար մոտավորապես 10% անկումը համարվում է նորմայի սահմաններում, քանի որ կենդանիները ծերանում են, կենդանիները հիվանդանում են, երբեմն այնպիսի հիվանդությունները, որը չեք կարող բուժել ոչ միայն կենդանու, այլ նաև մարդկանց, օրինակ անցած տարի մենք ունեցանք սարկոմայի 3 դեպք, որը որ մենք ամենամեծ ցանկության դեպքում էլ չէինք կարող բուժել, դա էլ բնականոն երևույթ է, լինում են այդպիսի դեպքեր ենք ունեցել զուգավորման շրջանում, այն կենդանիները, որոնք խմբերով են պահվում, եղջերուներն են, բեզուարյան այծերն են, լինում արուների միջև մրցակցություն եւ արդյունքում հասցված վնասվածքից կարող են կենդանիները մահանալ, դա էլ բնականոն պրոցես է, որը ցավոք հնարավոր չի բացառել որևէ դեպքում, այսինքն սա կա որոշակի տոկոս կենդանիների անկման սպասելի անկումները, ծերացում, միջ անհատական, միջ առանձնյակային այդպես պայքար, որովհետև միևնույնը մենք չենք կարող դա բացառել, այս դրանք սպասելի անկումների տոկոս են կազմում, այո, մեր մոտ նույնպես անկումներ լինում են, ասում որ անցած տարվա ընթացքում մեր անկումների տոկոսը 7% չի հասել, այնպես որ մենք շատ ուրախ ենք, որ այս տեսակետից բավականին նորմալ գործընթացում ենք գտնվում։ Անցած տարի մեծ աղմուկ բարձրացրեց անգղերի անկումը 4-6-եր, այսպես տատանվում էր թիվը, և խոսակցություններ կային անգամ ասում էին թունավորել են անգղերին, նաև անկման եզրիներ կանգնած նաև վագրը, հիմա ունենք վագրեր, և արդյոք այդ անգղերի թունավորման փաստը որպես փաստ հաստատվեց թե ոչ։ Անգղերի անկումը տեղի ունեցել անցած տարվա սկզբին, մինչև մեր կենդանաբանական այգի գալը, ես ընդունվել եմ աշխատանքի մայիս ամսին անցած տարի, այս ամսին կլրանա 1 տարին, ինչ ես ստեղ եմ, մասամբ դա էլ էր պատճառը, որ տնօրինության փոփոխություն եղավ, այսինքն կենդանիների անկումները, անգղերին մեր հասարակությանը երևի լայն շերտերին մի քիչ անհասկանալի բան ասեմ, բայց մասնագիտական, հա, անգղերին թունավորելով սպանելը շատ դժվար է, անգղերը լեշակերներ են, իրենք բնության սանիտարներն են, այսինքն բնության էվոլյուցիայի ընթացքում բնությունը նախատեսել է, որ կենդանիները պետք է ուտեն մահացած կենդանիներ, կենդանիների դիակներ, պետք է ուտեն ցանկացած տեսակի կենդանիների դիակներ, այսինքն նրանք ունեն շատ հզոր մարսողական համակարգ, իմունային շատ բարձր համակարգ, այսինքն անգղին թունավորել նպատակային, դա բավականին դժվար գործ է, այդ տվյալները չհաստատվեցին, որ անգղերը թունավորվել են, կատարվեցին, այդ թվում նաև դատաշնչական մարմինների կողմից նշանակված հետազոտություններ են իրականացվել, մի մասին ես անձամբ տեղյակ եմ, և կարող եմ ասել, որ ոչ մի օբյեկտիվ հաստատված տվյալ չկա, որ անգղերին թունավորել են, ենթադրաբար անգղերի անկումը
կարելի էր կապել հյուսվածության հետ, քանի որ այն ժամանակ հերձող անատոմը գրանցել էր, որ կենդանիների քաշը նորմայից շատ ցածր է եղել, այսինքն ձմռան կամ ամառվա սկզբին, տարվա սկզբին, հա, հունիս, հունվար, փետրվար ամիսներին այդ հյուսվածությունը կարող էր հանդիսանալ կենդանիների անկման պատճառով, հա, բայց դա, այսպես եմ ասում, վարկած է, ենթադրություն է, քանի որ քննությունը գնում է, ընթացքում է եւ որևէ հստակ ինֆորմացիա եզրակացություն մենք չենք կարող ասել, սա այսպես նախնական ենթադրությունն է, այլ ոչ թե դա ես հստակ ասում եմ, որ այդպես է։ Վագր ունենք 3-ը, 1 էկ, 1 չափահաս արու, նվեր ենք ստացել այս տարի բարեգործ Առաքելյանների ընտանիքից նվեր ենք ստացել, անցած տարի փոխանակման շնորհիվ ձեռք ենք բերել 1 երիտասարդ արու վագր, նույնպես այս պահին մենք ունենք 2 չափահաս, 1 երիտասարդ։ Դուք անցակ էլ եզակի կենդանատեսակներից մեկի կողքով, սովորաբար ժողովրդի դրա վրա ուշադրություն չի դարձնում, իրանց վրա այն մորուքավոր անգղերն էին, մորուքավոր անգղերը Հայաստանում տարածված անգղերի տեսակներից մեկն են, նրանք գրանցված են և Հայաստանի կարմիր գրքում, և միջազգային կարմիր գրքում, գտնվում են ամբողջ աշխարհում մասնագետների ուշադրության կիզակետում, անազատ պայմաններում բազմացող մորուքավոր անգղերը, դրանք եզակի դեպքեր են, որով հպարտանում են բոլոր կենդանաբանական, ցանկացած կենդանաբանական այգին։ Մեր կենդանաբանական այգում տարիներ առաջ եղել է բազմացող զույգ մորուքավոր անգղերի, հետո ինչ-ինչ պատճառներով այգին զրկվել է դրանից, անցած տարի մենք կազմեցինք նոր զույգ, բարեհաջող կազմեցինք, որով ես հպարտանում եմ, որտեվ ես անձնական մասնակցություն եմ ունեցել դրան, դրա համար էլ հպարտանում եմ, կազմեցինք լավ զույգ, ընտրեցին, զույգը կազմվեց, ընդհանրապես մեծ թռչունների դեպքում շատ դժվար է այդ զույգ կազմելու գործընթացը, կարող են իրենք թռչուններ իրար ուղակի դուր չգալ և զույգը չի կազմել, պարտադիր չի, որ ունենակ մեկ էկ և մեկ արու ու ամեն ինչ լինի այդպես շատ լավ։ Զույգը կազմեցինք, նույնիսկ ձվադրեցին, բայց քանի որ էկը անփորձ էր, թխսման ընթացքում կեսից ձուն կոտրեց, այդի մեր համար իհարկե շատ ծանր էր, բայց կարևորը, որ զույգը կազմվել է, ընտանիքը կա։ Դա, հա, չէ, ասեի, որ ընտանիքը կա, դա արդեն շատ մեծ նվաճում է և հուսով ես տարի նորմալ ամեն ինչ կստացվի։ Ունենալ մորուքավոր անգղերի բազմացող զույգ անազատ պայմաններում, դա յուրաքանչյուր կենդանաբանական այգու համար հպարտության ցուցանիշ է և առիթ է։ Իսկ որ կենդանին է, որ միակն է, այդ մեկն է այգում։ Այսինքն, միակը նկատի ունեք ամբողջ աշխարհում, այդ միակն էլ չկա, թե մեր այգում, որ մեկն է։ Անկել են, մեկն է մնացել, կամ ինչ-որ խնդիր։ Չէ, այդպես ունենք անկել, չէ, գիտեք, բավականին այդ թեման արծարծվեց, անցած տարի էլ դա ինձ առաջել, փղի մասին էր խոսքը գնում, մեր փիղը մեկն է, բունկան, ժամանակին փոխանակվել է Թբիլիսի կենդանաբանական այգու հետ, Հրանտին փղին ուղարկեցին Թբիլիսի կենդանաբանական այգի, այնտեղից այնտեղ ծնված փղիկին բերեցին մեզ մոտ, հիմա բունկան, որը մեզ մոտ ապրում է, դա ծնվել է Թբիլիսի կենդանաբանական այգում, ինքը դեռ որ միայնակ է, ինչը մեզ բոլորիս համար իհարկե մտահոգության առիթ է, քանի որ փղերը ընտանիքներով ապրող կենդանիներ են և միայնակ փիղը մի փոքր այդքան էլ ճիշտ չի պահելը, այդ իսկ պատճառով անցած տարի մենք դիմեցինք քաղաքապետարանին, մեզ շատ ըմբռնումով մոտեցան,
իրականացրեց, սկսեցինք նախագիծը իրականացնել, որպիսի հարակից տարածքում փղի ազատավանդակի ընդլայնում կատարենք, տարածքը ընդլայնվի եւ հնարավորություն ունենանք դիմենք միջազգային կառույցներին, որպիսի ունենանք երկրորդ փիղը, եկփիղը եւ մեր բունկան արդեն մենակ չի լինի կազմի ընտանիք։ Փիղը մեզ նախնական խոստացել են եկփղիկ, հենց մենք ունենանք համապատասխան տարածք առանց կասկածների մենք կարողանանք ունենալ նաեւ եկփիղ բունկայի համար։ Համեն այստեղ տարածքի խնդիրն է, որը որ նախագիծը հիմա կատարվում է երկրորդ վանդակի ընդլայնման, հույսով որ նախագիծը ավարտելուց հետո համապատասխան ֆինանսավորում էլ կստանանք բարեգործների կողմից, մասամբ կառավարության կողմից, հույսով եմ եւ կարողանանք իրականացնել այդ նախագիծը նույնպես։ Կենթանիներին խնամողները, հա, օրինակ անցյալ տարի, որ այդ անկման դեպքերը շատ եղան, փոխվել են, թե նույն խնամողներն են։ Ասեմ, որ որոշակի խնամողների մինչ այդ էին ազատվել, խնամողները, որոնք այնուհետև վերականգնվեցին, բայց ասեմ, որ դա խնամողների մեղքը չի, ոչ մի խնամող երբեք թույլ չի տա, որ իր խնամակալ կենդանին կանխամտածված թունավորվի կամ անկի, որովհետև յուրաքանչյուր խնամող խիստ էմոցիոնալ կապվածություն ունի իր կենդանիների հետ, որոնց ամեն օր խնամում է, կերակրում է, մաքրում է, կենդանիները իրենց խնամողներին ճանաչում են անձամբ, եւ այդ կապվածությունը, էմոցիոնալ կապվածությունը պետք չի թերագնահատել։ Ոչ մի խնամող թույլ չի տա, որ իր կենդանին վնասվի կամ սոված մնա կամ հիվանդ մնա, եւ այլն։ Դա չի, պատճառները այդտեղ պետք չի փնտրել, էլ։ 2018 թվականից հետո մի քանի անգամ փոխվեցին այգու տնօրենները, ի՞նչն է պատճառը։ Չեմ կարող ասել, ճիշտ ասած, որովհետեւ կարող եմ իմ անձնական մասնավոր այսպիսի կարծիք ասել որպես քաղաքացի, որովհետև այդ ժամանակ ես այգու հետ առնչություն չեմ ունեցել, ճիշտ է, ես կենդանաբան եմ, մասնագետ եմ այս բնագավառի, բայց որպես քաղաքացի ուղղակի կարող եմ իմ կարծիքը ասել, բայց չեմ կարծում, որ դա ճիշտ կլինի։ Այն ժամանակ ես չեմ եղել այգում, չեմ տիրապետում տվյալ պահի ինֆորմացիաներին, այդ թվում ներքին ինֆորմացիային, դա համար չեմ կարող պատճառներ ասել։ Այնքանով, ինչքանով ես ձեզ նման լսել եմ լրատվամիջոցներից, ինչ որ խնդիրներ են առաջացել, այդքանը, որևէ բան լիարժեք ինֆորմացիա չեմ կարող տալ, որովհետև չունեմ։ Այսպես ենթադրություններ անել էլ չեմ ուզում։ Հիմա խնդիրներ կան ներսում այգու աշխատակազմի։ Բարեբախտաբար խնդիրներ չունենք, բավականին լավ կուր կոլեկտիվ ունենք, աշխատում ենք նվիրվածությամբ, անցած տարի հնարավոր եղավ պարոն Ղազարյանի անցած տարվա ժամանակավոր պաշտոնակատարի, հա, ուժերով, ջանքերով բարձրացվեցին, այսինքն այգու աշխատողների աշխատավարձը մի փոքր բարձրացվեց, մենք կարողացանք բավականին լավ կոլեկտիվ ձևավորել, նվիրված, եւ այս պայմաններությամբ որևէ խնդիր այգում նման տեսակի խնդիր չունենք։ Քանի աշխատակից 76 մշտական եւ սեզոնային աշխատողներ նույնպես։ Շնորհակալություն։ Thank you.
Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք աշխատել Երևանի կենդանաբանական այգուց, քիչ առաջ զրուցում էինք այգու տնօրենի պաշտոնակատարի հետ, նրանից հետաքրքրվեցինք, թե տեղյակ են այն Տիգրան Ավինյանը վերջերս հայտարարել էր, որ ծրագիր կա, որով ուզում են կենդանաբանական այգին տեղափոխել, հետաքրքրվեցինք արդյոք քաղաքապետարանը կենդանաբանական այգու տնօրինության հետ քննարկել է այդ հարցը, պարզվեց, որ նման քննարկում կենդանաբանական այգում տեղի չի ունեցել, բայց տնօրենն ասաց, որ ինչպես հաստացանք, դրական է վերաբերում, եթե լինի այդպիսի ծրագիր, որովհետև ավելի լավ եւ մեծ տարածքներ կստեղծվեն կենդանիների համար եւ կպակասեն անկման դեպքերը, կենդանիների անկման դեպքերը։ Նաեւ տնօրենից հետաքրքրվեցինք, թե որոնք էին օրինակ վերջին շրջանում կենդանաբանական այգում, մասնավորապես անցյալ տարի մեծ աղմուկ բարձրացավ կենդանաբանական այգու շուրջ, անգեր էին անկել տարբեր կենդանիներ եւ նախկին ղեկավար կազմը պնդում էր, որ դիտավորյալ է արվել կենդանիներին, անգղերին թունավորել են, այգու ներկայիս պաշտոնակատարն ասաց, որ դա չի հաստատվել, քննություն է ընթանում, սակայն չի կարծում, որ անգղերին թունավորած լինեն, որովհետև դա այդքան էլ հնարավոր չէ։ Այգու տնօրենի պաշտոնակատարը նաև անդրադարձավ հարցին, թե ինչու է այդքան հաճախակի փոխվում այգու տնօրենները, մասնավորապես վերջին շրջանում, նա արդեն այգու 4-րդ պաշտոնակատարն է, ասաց տեղեկություն չունի, բայց հիմա այգու անձնակազմի շրջանում լավ հարաբերություններ են եւ մասնավորապես նաեւ կենդանիներին խնամողները, հա, որոնք որ օրինակ անցյալ տարի էին եւ որոնց այդ աշխատանքի ընթացքում էլ անգերի եւ մյուս կենդանների անկման դեպքեր գրանցվել էին, աշխատանքից մի մասը ազատվել է հենց այդ ժամանակահատվածում, հիմա ասած բարեբախտաբար այգում նման իրավիճակ չկա, ամեն ինչ հանդարտ է, վերջին շրջանում որ լուրջ անկումներ տեղի չեն ունեցել, ասաց, որ անկումներն էլ բնական են, որ պիտի լինեն, որովհետև կենդանիները ծերանում են և այսպես ասաց օրերից մի օր պիտի կենդանների անկում լինի։ Այս պահին, որ կենդանին այգում միակ որ մեկն է, դա փիղն է, բունկան, եւ ասաց, որ այդ միակ կենդանին է, այդ փիղն է, որը որ ծնվել է Վրաստանում, այնուհետև տեղափոխվել Երևանի կենդանաբանական այգի։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, այսօր կենդանաբանական այգում բացման արարողությունն էր, և դա էր պատճառը, որ այստեղ մեծ շուքով նշում էին հայգու տարեշրջանի բացման արարողությունը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք այսքանով ավարտում ենք մեր ուղիղ հեռարձակումը, շնորհակալություն մեզ հետևելու համար։